Վերջին ամիսներին սրընթաց կերպով թանգանում են դիզվառելիքի, բենզինի, հեղուկ գազի գները, գրեթե կրկնապատկվում են, մի փուլով թանգացավ 160 դրամ դարձավ հեղուկ գազի գինը, այս մի քանի օրերի ընթացքում արդեն 220 դրամը հատել է, նույնն էլ այ բենզինի ոլորտին է վերաբերվում, 570 դրամ պրեմիում տեսակը, սուպերի մասին էլ խոսք չկա, 700 եւ ավել, ու այսպես շարունակ գները թանկանալով, այստեղ նաեւ ազգային ժողովի ամբիոնից տնտեսության մրցակցության պետական հանձնաժողովի նախագահին եւ ամիսներ առաջ հարց էինք ուղում, թե ինչ կարծիք ունեք շուկայում գների վերաբերյալ, ասես մի բան էլ գները հլա Հայաստանում էժան են, եւ ոչ միայն խնդիրը կարում է նրանում, որ գները սրընթաց բարձանում են, նաեւ նշեմ, որ նույն Ռուսաստանի Դաշնությունում, Բելարուսում, Ղազախստանում գները կրկնակի, եթե ոչ երակի անգամ էժան են։ Եվ բացի այդ էլ նավթի շուկայում տեսնում ենք նաև գնի նվազում, և կարծես թե որևիցե մի նպաստող հանգամանք գների թանգացման օբյեկտիվ չկա, բայց հակառակը տեսնում ենք, նորից եմ կրկնում, սրընթաց թանկացում շուկայում ոչ պարտշաճ վերահսկողություն, երբ տարբեր տնտեսվարողներ նաև օգտվելով առիթից թերլիցքավորում են անում, որակի հետ կապված բազմաթիվ ահազանգներ են ստանում, և այս ամենի հանրագումարում մեր նաև ծառայությունների ոլորտում արդեն նկատում ենք գների թանկացում, շղթայական ռեակցիա է բերում։ Այս հարցին պատասխանեք, արձագանքին շարունակեմ։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանը, համեցեք։ Շնորհակալություն հարցի համար, դուք հարցի մեջ էլ նշեցիք, որ ձեր բարձրացած հարցով հիմնականում այլ գերատեսչություններ, այլ գործընկերներ են զբաղվում, և ես գիտեմ, որ տարբեր ուղղություններով աշխատանք է տարվում և վերահսկողություն կա, ուղղակի պետք է մի պարը նաև մեզ մոտ ինֆորմացիա տարածվեց, որ որոշակի քանակական և այլ խնդիրներ կա, ուղղակի մոտեցա ամբիոնին, որ ասեմ, նման խնդիրներ հիմա չունենք, կարգավորված է այն քվոտաները, որ սահմանվել են, և լրացուցիչ քվոտաների, որի կարիքը կան, գործընկերների հետ համաձայնեցված են, փաստաթղթերը ստորագրված են, արդեն ոլորտի գործընկերները համապատասխան մատակարարումները կանեն։ Գիտեք, որ մատակարարման հետ կապված բազմաթիվ շղթաներ կան, տարբեր տրանսպորտային լոգիստիկ խնդիրներ կան, որոնք էլ երբեմն բերում են շուկայում նման տատանումների, բայց նորից եմ ասում, ես այդքան մանրամասը չեմ տիրապետում այդ ոլորտի մրցակցային հարցերին, վերահսկողական հարցերին, գործընկերները ավելի լավ պատասխանեն, շնորհակալություն։ Արձագանք։ Ըստ էությամբ իմ հարցին պատասխան չհնչեց, և իմ մտավախությունները ցավոք չփարատվեցին, գիտեք խնդիր ինչ ունական, որ շուկայում թանկացում է տեղի ունենում մի քանի ամիս առաջ։ Նույն տեքստը գալիս և նորից էլի կրկնում եք, ասում եք, թե չգիտենք, տրանսպորտային, լոգիստիկ և այլ և այլը, նորից էլի անցնում են ամիսներ, նորից էլի կրկնակի թանկացում է տեղի ունենում, էլի դուք կարծես թե տեղյակ չեք, ինչ է կատարվում, կամ դուք իրավիճակին չեք տիրապետում ամիսներ շարունակ, դա մեկ օրվա, մեկ շաբաթվա, մեկ ամսվա հարց չի, ամիսներ շարունակ շուկայում թանկացումներ են տեղի ունենում, և դուք պարտավոր եք այս հարցի պատասխանը և մեզ, և հանրությանը տակ, ինչու՞ն է կայանում խնդիրը, մարդիկ իրենց գրպանից կրկնակի անգամ վճարում են, և դա լուրջ ֆինանսական խնդիրներ է առաջացնում, և փոխանակ գաք և դրա պատճառները պարզաբանեք, դուք գալիս ասում եք, որ մենք չենք տիրապետում իրավիճակին։ Հարցի այն մասը, որ ինձ վերաբերում էր, շատ լավ տիրապետում ենք, կարծում եմ նորմալ էլ պատասխանեցի, ինչ վերաբերում է քանակին, քվոտաներին, դրանց հետ կապված իրավական փաստաթղթային գործընթացներին, ասացի, որ կարգավորված է նորմալը և բնականոն հունով տեղի ունենում մատակարարումները։
Ինչ վերաբերում է մրցակցության ու վերահսկողությանը, ասացի, որ դա իմ ոլորտը չէ, եւ վերջերս պարոն Գեգամ Գևորգյանը ազգային ժողովում այդ հարցին անդրադարձավ, պատասխանեց, եթե բավարար չէ, կարող ենք գործընկերոջ չխնդրել լրացուցիչ պարզաբանումներ տալ։ Այնինչ վերաբերում է ինձ, կարծում եմ բավական հստակ ասացի, շնորհակալություն։